Այսօր դուք էլ եք գտնվում ՄԱԿ-ի գրասենյակի առջև, ինչ ակնկալիքներ ունեք այստեղ հրավիճված ակցիայից։ Քանի որ մենք պահանջել ենք բոլոր մեր Հայաստանի Հանրապետության ղեկավարությունից մեր գերիների վերադարձը, այժմ չունենք ոչ մի հույս, որ մեր ղեկավարությունը ոչ մի բան չի մտածում մեր գերիներին վերադարձնելու մասին։ Հիմա մենք ծնողներով հավաքվել ենք ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց, գոնե մեր ձայնը հասանելի դարձնենք ամբողջ երկրին, բոլորին, այդ թվում նաև ՄԱԿ-ի գրասենյակին։ Մի գուցե ՄԱԿ-ի գրասենյակը մեզ օգնի մեր հարցը դնի միջազգային և հետ վերադարձնե մեր բոլոր գերիների, քանի որ մեր բոլոր ծնողները համոզված են, որ ավելի քան, ես չգիտեմ, քանի տասնյակ ասեմ, ինչքան գերիներ կան Բաքվի բանտերում, ու դա բոլորին ակնհայտ, այդի թաքցնելու բան չի, բոլորը գիտեն, նաև մեր ղեկավարությունը գիտի այդ մասին։ Ինչ եք կարծում, ինչ որ արձագանք կլինի, քանի որ նման ակցիաներ բազմիցս իրականանում են և մնում են անպատասխան։ Ես հույս ունեմ, որ գոնե այս անգամ այս ակցիայից հետո ՄԱԿ-ի գրասենյակը կարձագանքի մեզ, քանի որ այստեղ հավաքված են բազմիցս մարդիկ, և գուցե այս անգամ մենք մերժված չլինենք, չէ՞ որ մենք միշտ պայքարել ենք ու հույսով ենք, որ մեր ձայնը հասանելի կդարձնեն միջազգային հանրություններում։ Ակցիայի մասնակիցներից մեկը նշեց, որ բոլոր հաստատություններում պետք է ձայն բարձրացնել։ Դուք պատրաստ եք միանալ նման մարդկանց, ովքեր ձայն կբարձրացնեն։ Այո, ես այս խմբի մեջ եմ անհայտ կորածների, և ես պատրաստ եմ միջև վերջ պայքարելու իմ ձայնը հասանելի դարձնելու բոլոր ամեն տեղ, և ՄԱԿ-ի գրասենյակ, և միջազգային հանրություններ, ամեն տեղ իմ ձայնը, քանի որ իմ երկրի ղեկավարությունը չի մտածում, որ 3 տարուց ավելի է, չկա իմ եղբայրը, անհայտ կորած է, նա գնացել է կռվի դաշտ, պաշտպանել է իր հայրենիքը, այժմ ես չունեմ ոչինչ, ոչ տուն, ոչ հայրենիք, ոչ ծննդավար, ես բնիկ Ղարաբաղցի եմ, միթե իմ եղբայրը սխալ է արել, որ զենք ա վերցել ու պաշտպանել է իր երկիրը, այսօր իմ եղբայրը չկա, 3 տարուց ավելի է, որևից է մի հատ ղեկավար անձ մտել է իմ տուն, հարցնի իր ծնողին, ոնց ես մայրիկ ջան, 74 տարեկան կին է, ամեն օր սպասում է իր տղի վերադարձին, որևից է մեկը մտել է, 74 տարեկան կինը առողջություն չունի, այսօր կա, վաղը չկա, մեկը մտել է հարցնի, մայրիկ ջան, ոնց ես, առողջությունդ ոնց է, տղետ հետ կգա, մեկը մտել է, խիչ եք պայքարում, մեր երեխեքը գան, չէ որ իմ եղբոր հետ դեղ բազմիցս հարյուրավոր մարդիկ են գերին, Բաքվի բանտերում, դուք հանգիստ պարկած ձեր տներում քնած եք, մտածում եք մեր գերիններն, դե այսօր ինչ են կերել, ոնց են, ինչ կտանքների են ընդեղ ենթարկում մեր գերիններին, խիչ եք բերում, խիչ եք բերում, էլ ինչ ունենք հանձնելու, բոլորը տվիք, Ղարաբաղը տվիք, հանձնիք, հողերը տվիք, սախ տվիք, հիմա ինչ եք որոշել, տվեք, ինձ ոչ մի բան պետք չի, գոնե եղբորս հետ բերեք, բոլոր մեր գերիներին հետ բերեք։